Ես գիտեմ ինչ ես ուզում դու, իսկ դու գիտես իմ անունը։ Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը եթերում, ողջույն, խոսելու ենք ընթացիկ զարգացումների մասին, տաղավարում են քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը եւ միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Բարի օր։ Բոլորս կարծում եմ հիշում ենք վարչապետի օրերս արած հայտարարությունը, երբ նա խոսեց հիբրիդային պատերազմի մասին։ Ես մի փոքր սահմանում ներկայացնեմ դրա վերաբերյալ։ Հիբրիդային պատերազմը թշնամական գործողությունների մի տեսակ է, որի դեպքում հարձակվող կողմը չի դիմում դասական ներխուժմանը, այլ իր հետ հակամարտության մեջ գտնվող կողմին ոչնչացնում է համակցելով քայքայիչ գործողությունները, սաբոտաժը, կիբերպատերազմը, ինչպես նաև հակառակորդի տարածքում գործող ապստամբներին ցուցաբերվող աջակցությունը։ Մի խոսքով հիբրիդային պատերազմը դա պատերազմական գործողությունների, սադրանքների եւ դիվերսիաների համակեցություն է։ Հիմա Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները կամ տեղի ունեցած իրադարձությունները, դրանցից ելնելով, դրանք համադրելով, արդյոք կարող ենք նշել, որ Հայաստանում վարում են հիբրիդային պատերազմ, սա հասկանանք, որ հետո փորձենք արդեն հասկանալ այդ պատերազմը ներքին ուժերի ձեռքի գործն է թե արտաքին։ Շնորհակալություն, թերևս Հայաստանում նոր չէ, որ հիբրիդային պատերազմ է վարվում եւ ընդհանրապես այդ խորհրդային երկրներում նոր չէ այդ երևույթը։ Այն ժամանակ, երբ որ մարդկությունը թևակողեց ինֆորմացիոն հասարակության դարաշրջան եւ այսպես ասած մեր կյանքում եւ մեր գործունեության տարածքներից մեկը ավելացավ նաեւ վիրտուալ տարածությամբ, բնականաբար մտքերի եւ սրտերի այս գրավման, պատերազմում բնականաբար այն դարձավ մի նոր թատերաբեմ մրցակցության եւ հատկապես այն երկրները, որոնք աշխարհաքաղաքական շահերի թեժ կիզակետում են, բնականաբար քաղաքական, տնտեսական, աշխարհատնտեսական, աշխարհաքաղաքական մրցակցությունը համալրվում է եւս մեկ պարամետրով եւ վիրտուալ տարածքից սկսած տեղի ունենում այդպիսի թշնամական ակտեր։ Իհարկե 21-րդ դարում պատերազմներ վարելու եղանակները փոխվել են, այժմ թերևս ավելի շատ տնտեսական, քարոզչական եւ այլ նպատակներով են հասնում ուրեմն առաջադրված խնդիրների լուծմանը եւ անգամ նախկինում նկատելի էր, որ Հայաստանի պարագայում հատկապես վճռորոշ մի քանի շրջաններում դա կլիներ 2012-13 թվականները, երբ այսպես ասած Հայաստանը պետք է մցվեր Եվրասիական տնտեսական միություն, 2016 թվական մնացած ընթացքում էլ տեսանելի էր, բայց հատկապես այդ այսպես ֆորս մաժորային զարգացումների շրջանում տեսանելի էր։ Այժմ էլ այդ ֆենոմենը կա եւ ինչու է արդեն Հայաստանի իշխանությունները դրա մասին խոսում, թերևս ես ստորագրում եմ Նիկոլ Փաշինյանի բոլոր դիտարկումների տակ, այն միգուցե այդքան կոշտ չէ Հայաստանում տեղի ունեցող հիբրիդային պատերազմը, միգուցե այդքան բազմազան չէ, որքան ձեր բերած սահմանումներ, բայց բոլոր դեպքերում բոլոր էլեմենտները առկա են եւ ակնհայտ է այսպես կոչված անուղակի հարձակման ստրատեգիան, որովհետև հիբրիդային պատերազմ ասիմետրիկ կոնֆլիկտ է, որի դեպքում բնականաբար մյուս կողմը խուսափում է ուղիղ հարձակումից, նախընտրում է անուղղակի հարձակման ձևեր եւ բնականաբար թիրախներից մեկը համենայն դեպս իմ համար տեսանելիմ չէ, վարչապետը խոսեր սրա մասին, անկեղծ ասած ես ինքս իմ Facebook-յան բազմաթիվ գրառումներում այսպես ասած շատ թեթև ռիսկի գնահատումներ էի տվել եւ տեսնում էի, որ կան ուժեր, որոնց ձեռնտու է, որ Հայաստանում քաոսային ինչ-որ վիճակներ լինի, տեսնում էի մարդկանց, ովքեր ֆեյքեր, ովքեր կոչ էին անում ռազմաքաղաքական դիկտատուրա հաստատել Հայաստանում, տեսնում էի գրառումներ, սկրինշոթերը պահված են, տեսնում էի մարդկանց, ովքեր առաջադրվել էին հանրապետական կուսակցության կողմից թեկնածուներ պատգամավորության եւ ասենք տակավին վերջերս կոչ էին անում օրինակ թասիբով երևանցիներին հարձակվել փոքրամասնական խմբերի վրա, հարձակվել իրավապաշտպանների
էկրանների վրա սրանց սկրինշոթերը նույնպես կան։ Տեսնում էի ուղղորդվող գործողություններ, որոնց նպատակն էր ցույց տալ, որ Հայաստանում այսպես ասած իշխանությունը չափազանց թույլ է, այդ պատրանքը ստեղծել ինքնադատաստանների, այսպես ասած, կոչեր եւ այլն, այսինքն սրանք բոլորը հենց այնպես ուղակի էմոցիոնալ պորտկումներ չէին եւ դասական առումով տեղավորվում էին հիբրիդային պատերազմի մեջ, որովհետև մի կողմից իրենք չէին ուզում իրեն ձեռքով անել, այլ ուզում էին կրքեր գեներացնել, որպեսզի այսպես տակ գլուխները անցնեն այդ գործողության եւ օրերս Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ Պուտին-Փաշինյան հանդիպումը եւ Երևանում նկատեցին այդ հանդիպման, այսպես ասած, դրական մթնոլորտը։ Եվ տարբեր արձագանք եղավ բնականաբար այդ հանդիպմանը, շատերը նշում են, որ հանդիպումից առաջ հիշում են հենց Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը հիբրիդային պատերազմի մասին եւ տեսնում են, որ հիբրիդային պատերազմը, այսպես ասած, գրգռող այդ կրակը փչում է հյուսիսից։ Արդյոք կան նման մտավախություններ, որքանով են տեղին նման պնդումները։ Ես ճիշտ ասած չեմ հիշում Պուտինի եւ Փաշինյանի որևէ հանդիպում, որը ջերմ չլինի։ Այսինքն այդ ինչ պետք է լիներ, որ ջերմ չլիներ այդ հանդիպումը, այդ ինչ պետք է լիներ, որ Ղազախստանյան իրադարձություններից հետո Ղազախստանյան իրադարձություններին չգիտեմ ճիշտ ասած Ղազախստանում ինչ իրադարձություններ են եղել, որոնք կարող էին նորից խնդիրներ առաջացնեին հայ-ռուսական հարաբերություններում, հայ-ռուսական հարաբերություններում այդքան խնդիր չկա, ինչքան խոսում են դրանց մասին։ Ես կարծում եմ, որ ռուսական բարձրագույն իշխանությունները բավականին լավ են վերաբերվում Հայաստանի բարձրագույն ղեկավարությանը, այսինքն նորմալ շփումներ կան եւ վարչապետի եւ Պուտինի եւ մեր վարչապետի եւ իրենց վարչապետի միջեւ աշխատանքային հարաբերություններ նորմալ կան։ Այստեղ ես կարծում եմ, որ որևէ խնդիր չկա։ Ինչ վերաբերում է մի փոքր ավելի ցածր օղակներին, ապա միգուցե որոշ պաշտոնյաների մեր որոշ պաշտոնյաների նկատմամբ ունենան վերաբերում, այսինքն կա այդպիսի վերապահում, բայց դա իհարկե գլոբալ վերապահում չէ, կադրային խնդիրներ կան, որոնք մենք գնացել ենք այդ կադրային լուծումների, ռուսների համար անընդունել են, դրա մասին բաց են խոսել, այսինքն եւ իրենց մամուլով եւ իրենց էքսպերտային շրջանակներում, բայց ես հայ-ռուսական հարաբերություններում որևէ խնդիր այսօր չեմ տեսնում, որովհետեւ չկան։ Կարծում չկան որակական փոփոխություններ, նոր իշխանություն է եկել, բնականաբար պետք է ծանոթանան, չէ՞, նոր իշխանությունների հետ, հիմա շատ ենք ասում բարձր մակարդակի հարաբերություններ ենթադրենք Միացյալ Նահանգների հետ չկա, բայց Փաշինյանն ու Պուտինը մեկ տարվա ընթացքում շուրջ 20 անգամ կամ հանդիպել են, կամ հեռախոսազրույց են ունեցել։ Իսկ օրինակ մեր ամերիկացի գործընկերների հետ որևէ հանդիպում, որևէ հեռախոսազրույց չի եղել։ Այսինքն ակնհայտ երևում է, որ այս ուղղությամբ ավելի ակտիվ աշխատանք է տարվում եւ հայկական կողմից եւ ռուսական կողմից։ Այնպես որ ես չեմ կարծում, որ հայ-ռուսական հարաբերությունները վտանգված են, այստեղ ինչ-որ անհաղթահարելի խնդիր է, աշխատանքային խնդիրներ միշտ էլ եղել են, միշտ էլ կլինեն, բայց ինչ-որ անդառնալի խնդիրներ իհարկե ես անձամբ չեմ նկատում։ Իսկ այդ հիբրիդային պատերազմ կոչվածում որոշակի դերակատարություն կա արտաքին մասնավորապես Ռուսաստանի։ Ընդհանրապես համաշխարհային գործընթացները ամբողջությամբ այսօր ուղղորդվում են, ուղեկցվում են կամ համեմվում են հիբրիդային պատերազմներով։ Ընդհանրապես սառը պատերազմը այն սառը պատերազմը, որ այսօր կա, կամ երկրորդ սառը պատերազմը, որ կա Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջեւ, դրանց դա հենց ինչն է տարբերությունը առաջին եւ երկրորդ սառը պատերազմների, մի դեպքում սա երկու գերտերությունների պայքար էր, որ ամենակարևոր հիմնասյուներից մեկը հենց գաղափարական էր, գաղափարախոսական էր, կապիտալիզմն ընդդեմ սոցիալիզմի, ամենակարևոր առճակատումներ։ Հիմա այս դեպքում գաղափարախոսությունը չկա եւ գործի են անցել հիբրիդային, այսպես ասած, պատերազմները եւ միմյանց դեմ պայքարում են ամենատարբեր մեթոդներով, միջազգային մամուլով, սոցիալական ցանցերով եւ այլն։ Այսինքն հիբրիդային պատերազմը ամբողջ աշխարհում ցանկացած երկու մրցակից կամ թշնամի պետության միջև հիբրիդային պատերազմը որպես այդպեսին կա։ Դա ոչ միտեղ չի կորում։ Դա մենք զարգացող նոր ես Ռուսաստանի մասին չեմ խոսում, ես ընդհանրապես եմ խոսում հիբրիդային պատերազմների մասին։ Իսկ ինչ վերաբերում է հիբրիդային պատերազմին, որը որ մեզ է պարտադրված Ադրբեջանի կողմից, սա կարծում եմ շատ նորմալ եւ տրամաբանական գործընթաց է հաշվի առնելով հայ-ադրբեջանական հարաբերությունները, կամ այսինքն դրանց բացակայությունը։ Պարոն Սաֆարյան, դուք եք կարծում, որ հայ-ռուսական հարաբերություններում խնդիրներ չկան կամ չէ, բնականաբար խնդիրներ կան, բայց դրանք այլ մասշտաբների չեն, որի մասին այդքան խոսում ենք, եթե այդպես է, ինչու ենք փորձում խնդիրներ տեսնել այս հարաբերություններում։ Խորհուրդ համաձայն եմ պարոն Սարգսյանի տված գնահատականների հետ։ Գիտեք, Ռուսաստանը մեկ անգամ չէ, որ հայտարարել են, որ խոշոր առումով
իրենք պատրաստ են աշխատել ցանկացած իշխանության հետ, եթե չկա օրակարգում փոփոխություններ։ Իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը հայտարարել են, որ ռևերսներ չեն լինելու, տարբեր կառույցներից, որոնք էական են ՀԱՊԿ, ուրեմն ԵԱՏՄ Հայաստան դուրս գալու այդպիսի օրակարգային խնդիր չունի, այնպես որ բայց դա իհարկե չի նշանակում, թե աշխատանքային խնդիրներ չկան։ Եվ ձեր հարցին ավելի կոնկրետ պատասխանելու համար իհարկե չեմ կարող անուններ տալ, բայց վերջին ամիսներին շատ բարձրաստիճան ու օտարերկրյա Պաշտոնյայի հետ զրույցում, երբ հարց տրվեց, ինչով բացատրել, ասենք, հայ-ռուսական հարաբերություններում, ինչպես մեր հայտնի արտաթևավոր արտահայտությունը Լավրովի ինչ-որ բան եռում է, բայց այդ եռացողը հաստատապես կապ չունի այն խոշոր տեղակայումների հետ, որոնք պայմանավորում են հայ-ռուսական հարաբերությունները։ Եվ իմ պատասխանը հետևյալն էր, Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում այո կարող են լինել տուժողներ, բայց ոչ երբեք այդ հարաբերությունները։ Ինչի նկատի ունեմ, ի վերջո նախքին մինչև Թավշյա հեղափոխությունը Հայաստանում ռուսական բազմաթիվ ընկերություններ, չեմ խուսափյաններ տալ, Գազպրոմ, ուրեմն Ռոսնեֆտ, չգիտեմ, Հարավկովկասյան երկաթուղիներ, դրանց հետ կապված կարծում եմ հիշում եք հաղորդագրությունները տարբեր խնդիրների մասին, չարաշահումների մասին, այդ թվում եւ նաեւ գազի գնի այդ տևական բանակցությունները, որտեղ նրանք սովոր էին նախկին իրողություններին, իսկ Հայաստանի նոր իշխանությունները բնականաբար փորձում են ներմուծել խաղի նոր կանոններ, բնականաբար վերացնելով եւ կոռուպցիան, այն դեպքում եւ որ այդ ընկերությունները սովորել են պահպանողական արդեն շատ կոնֆորմ գոտում են գտնվում, հա, նախկին իրողությունների պայմաններում եւ կարող էին հարկեր չվճարել, կարող էին հարկեր թաքցնել։ Այս առումով իհարկե վերադառնամ հիբրիդային պատերազմի թեմային։ Ես իհարկե չեմ կարող որևէ ապացույց չունեմ ասել, թե հիբրիդային պատերազմները կոնկրետ հյուսային ուղղությամբ համակարգվում են ուղիղ Կրեմլի մակարդակով, բայց հաստատապես կան շրջանակներ, որոնք կցանկանային թույլատրել իշխանությանը, նրանց դրել կախվածության մեջ, նրանց պարտադրել հին խաղի կանոնները, աշխատել հին ձևերով եւ այլն եւ այլն։ Ի վերջո գաղտնիք չէ, որ արևմուտքի կողմից Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցների խորապատկերին համենայն դեպս Հայաստանը որքան փոքր շուկա լինի, այնուամենայնիվ ռուսական բիզնեսի, այսպես ասած, փոքրիկ թթվածին ստանալու շնչելու ուղղություններից մեկն է, եւ դա հանուն արդարության արվել է Հայաստանի հասարակության շահերի հաշվին։ Ես չեմ ուզում կրկին անդրադառնալ գազային պայմանագրերին, որոնք կնքվեցին 2013 թվականին, համենայն դեպս այդ մոնոպոլ իրավունքները, որոնք տրվեցին եւ Ռոսնեֆտին եւ Գազպրոմին ռուսական նավթագազային ուրեմն ապրանքների ներկրման առումով, ակտիվների վաճառքը եւ այլն, այս բոլորը ասենք ցույց է տալիս, որ կան իրենց բավականին կոմֆորտ, հարմարավետ, ինչպես Վլադիմիր Պուտինը 2012-13 թվականներին ձևակերպեց, ռուսական կապիտալը իրեն շատ հարմարավետ է զգում Հայաստանում, հետեւաբար այս առումով իհարկե այդ կազմակերպությունները կարող են այժմ անհանգստություններ զգալ կոռուպցիոն սխեմաների վերացման, կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում եւ բնականաբար նրանց համար դժվար չէ ոչ վիրտուալ տարածքում, ոչ էլ իրական կյանքում գումարներ վճարել իշխանությունը թույլատնելու եւ նրանց կախվածության մեջ դնելու առումներով։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ հատուկ քննչական ծառայության պետի գաղտնալսված հեռախոսազրույցի ձայնագրությունը հնարավոր է տարածված լինի հարևան երկրներից մեկից։ Այս մասին հայտարարեց քննչական կոմիտեի նախագահ Հայկ Գրիգորյանը, սակայն չմանրամասնեց, թե դա որ երկիրն է, նա նշեց, որ հարցումներ են ուղարկել տարբեր երկրներ, մի խոսքով աշխատանք է ընթանում։ Այս հանցագործության մասշտաբը պատկերացնելու, դրա ներքին ու արտաքին բաղադրիչները հասկանալու համար կարևոր է հասկանալ, թե ինչ է նշանակում հարևան երկիր մեր դեպքում։ Այստեղ խոսքը միայն մեզ շրջապատող, աշխարհագրորեն մեզ հարևան երկրների մասին է, թե հարևան երկիր կարող է համարվել նաև այն երկիրը, որը մեզանից ոչ այնքան հեռու տարածության վրա է գտնվում կամ բարեկամական դիրքորոշում ունի։ Հարևան երկիր նշանակում է երկիր, որը քո անմիջական հարևան է, որ քո անմիջական հարևան չէ, հարևանի հարևան է, չի դառնում քո հարևանը։
ես կարծում եմ, որ այստեղ շատ ավելի հեռու գնալ պետք չէ, եթե ուզենային ձևակերպումը տանք, ասենք տարածաշրջանային երկիր, որովհետեւ մենք հիմա չնստենք քննարկենք, թե որն է հարևան, որը հարևան չէ։ Դժվար է պատասխանել, որովհետեւ այս մեր նորագույն պատմության ամենահասկանալի գործընթացներից մեկն էր գաղտնալսումը, որը ըստ էության նույնիսկ իշխանություններին չհաջողվեց ամբողջությամբ բացահայտել, որքանով կոնը տեղյակ ենք մենք, որքանով այդ տեղեկատվությունը հանրությանը տրամադրվել է։ Այդ ընդհանուր իրավիճակը այստեղ առանձնապես բան չկա կարծում եմ ասելու։ Այստեղ քննարկում կատարվում ենք Թուրքիա, Ադրբեջան։ Գիտեք ինչ, ես անթույլատրելի եմ համարում նման հայտարարությունը։ Ավելի լավ էր ոչինչ չհայտարարվեր, թեպետ ինքս պահանջատեր եմ եղել եւ պահանջում եմ, որովհետեւ սա միայն եւ միայն, գիտեք ինչ նշանակում երկրի վարչապետին գաղտնալսել ու անկախ անձից։ Եվ պատահական չէր, որ այդ միջադեպից հետո հարց էր բարձրանում, ասենք, արդյոք գաղտնալսածները միայն սա էր, արդյոք ուրիշ բան չեն գաղտնալսում, արդյոք մինչև հիմա չեն գաղտնալսել եւ այլ եւ այլ։ Հետևաբար սա ազգային անվտանգության լրջագույն խնդիր է եւ ինձ համար անհասկանալի եւ անընդունելի է այդ հապաղկոտությունը, որի պատճառով մինչև այժմ չկան այդ հարցերի պատասխաններ։ Շատ լավ, դա ինչի խնդիր է, մեր իրավապահ համակարգի ոչ պրոֆեսիոնալ մոտեցման, թե այս ժամանակը որ դեռ ձգձգվում է եւ սպասում է, որ այս գործը շատ բազմաշերտ է։ Ես չգիտեմ, ձեր հայտարարությունը որ արել են, որ ինչ անեն, ասենք, որպեսի մենք ամեն մեկս 1000 հատ վերսիա առաջարկենք Իրանն, Թուրքիան, Ադրբեջանն, Վրաստանն, թե ինչպես պարոն Սարգսյանն ասաց, հարևանն։ Սա գիտեք ինչ նորմալ չի, սա ճիշտ չի, սա իրավաչափ չի, այդպես չեն աշխատում։ Եվ եթե գիտեք ինչ նշանակում հարևան երկրներից մեկը, այսինքն գիտեմ որ դրսից են գաղտնալսել, բայց չգիտեմ որ ինչքան դրսից։ Չէ, այստեղ այլ հարց է գուցե, այստեղ գաղտնալսել են հարևան երկիրը գործիք ա եղել, նրա միջոցով են տարածել կամ գիտեք ինչ, եթե նույնիսկ դա լիներ որևէ մեր հետ բարեկամական երկիր, ասենք Վրաստանը եւ ուրեմն Իրանը որպես տարածք, դա դեռևս առիթ չպետք է լիներ որ մենք թշնամանային, որտեղ այդ տարածքներից կարող էին այլ երկրների հատուկ ծառայություններ գաղտնալսել, բայց գոնե այդ անունները պիտի տրվեին եւ այդպես անորոշ ուղակի այսպես հարևանն է թե հարևանն է կամ որ հարևանն է կներեք սա պրոֆեսիոնալ չէ եւ ես կոչ եմ անում այլևս նման հայտարարություններ չանել։ Սա չի նշանակում ընդհանրապես լռել, որովհետեւ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ակնկալում եմ որ այդ հանցագործության բացահայտումը տեղի կունենա եւ ինձ համար նաեւ շատ զայրացնող է որ դա մինչեւ այժմ տեղի չունեցել։ Այո, եթե մի բան հայտարարում են գոնե այնպես որ ավելորդ հարցեր դրանց առաջ։ Ես էլ կարող եի հայտարարել։ Տեսեք, հիմա նման հայտարարություն ինձանից տարբերվում։ Ես կարող եմ վարկածներ առաջարկել, մենք փորձագետներ ենք, մենք կարող ենք տարատեսակ կոռելացիաներով համադրել, թե ինչ զարգացումներ են եղել, որոնք կարող էին կապ ունենալ եւ մեզ թույլ տալ փորձագիտական հետազոտությունը որոշակի վերսիաներ առաջարկել, բայց ներեցեք իրավապահ մարմինները, եթե անգամ վարկածներ առաջադրում են, այդ վարկածներից պահում են նա, որը հաստատում է եւ հայտարարություն անում են արդեն հաստատված վարկածի ուղղությամբ։ Նման ախր հայտարարություններ այլ է նաև Նիկոլ Փաշինյանը։ Իրանում նրա հայտարարությունը հիշենք օտարերկրյա գործակալների մասին, որին կարծես գործողություններ կամ գոնե հրապարակային հաստատումներ, որ որոշակի քայլեր են տարվել ուղղությամբ մենք չիմացանք։ Այնուհետև վարչապետի հայտնի ելույթը դատաիրավական համակարգի վերաբերյալ, որտեղ նա խոսեց հնարավոր դավադրությունների մասին ընդհանուր մինչև պատերազմ հրահրելու։ Հիմա սրանք մենք ինչ կոնտեքստում ենք ընկալում, սրանք ուղղակի քաղաքական, նպատակներ են հետապնդում, որովհետև նման հայտարարություններից հետո երբ չկան կոնկրետացումներ, չկան կոնկրետացնող գործողություններ, մեզ մոտ չի գնում այս համերաշխության, հասարակությունը չի սկսում ավելի տոլերանտ լինել, այլ հակառակը բոլորը սկսում են փնտրել դավադիրներին եւ գործակալներին։ Երկու կոնկրետ հայտարարություն մեջբերեցիք, այդ երկու հայտարարությունները արվել են տարբեր կոնտեքստներում, տարբեր ժամանակահատվածներում եւ վերաբերելի են տարբեր իրողությունների, հանգամանքների կամ փաստերի։ Հիմա ես կարծում եմ, որ մեր ազգային անվտանգության ծառայության հենց խնդիրը դա է, որպեսզի ամբողջությամբ կարողանան չեզոքացնել ցանկացած տեսակի ոտնձգություն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ, լինի դա ներքին թե արտաքին։ Այսինքն բնական է մենք ունենք արտաքին թշնամիներ, ունենք նաեւ ներքին թշնամիներ, նույն կոռուպցիան Հայաստանի ներքին ամենամեծ թշնամիներից մեկն է։ Եթե դրա դեմ պայքար է գնում եւ էֆեկտիվ պայքար է գնում, ապա սա ինչ որ տրամաբանական հանգուցալուծման վերջում տանելու է մեզ եւ խնդիրը կարգավորվել է։ Դրա համար այս երկու հայտարարությունները շատ տարբեր են եւ միգուցե վարչապետը
թեզ է առաջ քաշել, այլ ոչ թե կոնկրետ մեղադրանք է կոնկրետ ուղղությամբ հնչեցրել, թեզեր է առաջ քաշել, որը նույնպես վարչապետը կարող է թեզեր առաջ քաշել եւ քանի ենթադրենք ինչ որ հարցի վերաբերյալ կա քննություն, կա ուսումնասիրություն, վերջնական կարծիք չի հայտնել։ Բայց ես կարծում եմ, որ եթե ամենակարևոր գործընթացների վերաբերյալ նույն գաղտնալսման թեման լինի, նույն ներքին կամ արտաքին կամ սաբոտաժ եւ այլն, կարծում եմ այդ դեպքերում վերջնական արդյունքների դեպքում հանրությանը կտեղեկացվի այդ մասին, ինչպես նշեց գործընկերս, սա մեզ համար կարևոր խնդիր է եւ պետք է հետամուտ լինել, որպեսզի բոլոր օրակարգային հարցերը, որոնք այս պետության առջև կանգնած են, առանց մեր հայացքների տարբերությունը հաշվի առնել, պետք է իհարկե պահանջատեր լինել եւ ստանալ բոլոր պատասխանները adekvat ժամանակներում։ Ես մի փոքր լրացում անեմ պարոն Սարգսյանին, որովհետեւ Իրանի հայտարարությունը քննչական մարմնի կամ նախնական որևէ մարմնի հայտարարությունը դա այլ բան է, քաղաքական պետական գործի հայտարարությունը, որ ընդհանուր քաղաքական տեքստ է, այլ կարող է լինել, եւ դա չի նշանակում, թե քաղաքական գործիչը պետք է, այսպես ասած, անդադ դավադրության ու տարբեր վարկածների մթնոլորտ ստեղծել, բայց կոնկրետ Իրանում, Իսֆահանում վարչապետի արած հայտարարությունը կարծում եմ այդ դաշտում չէ, որովհետև եթե Հայաստանում կան քաղաքական գործներ, անուն չեմ տալու, կարծում մեր ունկնդիրներն էլ կհիշի, եթե ասենք հայտարարում են, որ Հայաստանը պետք է հրաժարվի, այսպես ասած, իր ինքնիշխանությունից եւ դառնա Ռուսաստանի մարզ, այդ նշանակում է մենք այո գործ ունենք այլ երկրների շահեր սպասարկող քաղաքական գործիչների հետ։ Հիմա իհարկե ես որպես վերլուծաբան չունեմ թղթերից, որտեղ են նրանք որ մայրաքաղաքներում ինչեր են ստորագրել, բայց դա միայն բավական է ըստ որում դա նույնիսկ ասենք խոր հակասության մեջ է եւ տեղավորվում է քրեական օրենսգրքի մեջ, որովհետեւ քո համանդրություն դասում դու անկախ ինքնիշխան ժողովրդական իրավական սոցիալական պետություն ես, բայց սրա ավելի միամ տարբերակները կա։ Ես ավելի կոպիտ բանը, այսպես ակնառու հայտարարությունը, որ հնչել է, որ լսել ենք քանիցս, դա վկայակոչեցի եւ այս կտրվածքով իհարկե այս ամենի շարունակությունը այն էր, որ ես հանուն արդարության շատ այսպես ինքս զարմացած էի, երբ առաջ քաշեցի որպես հանրային խորհրդի անդամ բացնամակ ուղեցի վարչապետին գաղտնալերծման լուստրացիայի հետ կապված, ինձ համար հաճելիորեն ուրախացնող էր, որ պարոն վարչապետը ի տարբերություն նախկին իշխանությունների, որոնք իմ առաջ քաշած օրինագծերին այսպես բացական եզրակացություն են տալիս, չհերքեց, որ դրա անհրաժեշտությունը կա Հայաստանում եւ ուղղակի նաեւ եւս մեկ մասով ես սպասում եմ բացահայտումների, խոսքը վերաբերվում է ազգային անվտանգության ծառայության արխիվների այսպես անհայտացմանը։ Ես տակավին սպասելու եմ եւ հետամուտ եմ լինելու, քանի որ պարոն վարչապետը հայտարարեց, որ այս գործով հանրություն է տրված ազգային անվտանգության ծառայության պետին, ուրեմն հետավական քննություն իրականացնելու։ Հիմա երբ որ այս հարցերի պատասխանը կլինի, ու սրան էլ անկեղծ ասած հիմա քանի որ արդեն իսկ կայացվել են անցումային արտադրության մասնավորապես վեթինգի իրականացման բաներ, իրենք վեթինգը որպես այդպեսին լուստրացիայի միամ տարբերակ է, որովհետև վեթինգի չափանիշներից մեկը այդ մարդկանց կապերն են։ Հասկանում եք, դրանք կարող են լինել իշխանության ներսում կապեր, իշխանության այլ օղակների, դրանք կարող են լինել այլ ուրեմն կապերի, որոնք վերաբերվեն, որոնք ազդեն այդ մարդկանց ծառայողական առաջխաղացման կամ նշանակման կամ ընդունած որոշումների վրա։ Հետևաբար այս կտրվածքով ես կարծում եմ ընդհանուր խնդիրը ճիշտ է ձևակերպված, դրա հիմքերը կան, այսինքն վարչապետի հայտարարության այդ մասով, որ Հայաստանում չպետք է լինեն օտար երկրների շահեր սպասարկող քաղաքական գործիչներ, եւ արդեն սկսվել է համակարգի ինչ որ մի հատվածի, այսպես ասած, մեղմ լուստրացիան, հուսանք նաեւ միգուցե կայացի նաեւ այդ քաղաքական որոշումը, որ արխիվները հայտնաբերվեն, միգուցե կայացի նաեւ ավելի այսպես ասած համընդգրկուն լուստրացիայի երևույթը, այդ դեպքում գիտեք, եւ նաեւ մի բան էլ ասեմ, որովհետեւ Իրանի ելույթը, քանի որ նաեւ պատմական այսպես շերտ ուներ, հա, պատմականորից միջև բան, ընդհանուր առմամբ այդ ելույթի մեխը ինքնիշխանությունն էր, այսինքն Հայաստանի ինքնիշխանության բարձր մակարդակը, որտեղ այլ երկրների այսպես ասած շահերը այլևս չեն ազդում ինքնիշխան որոշումների կայացմանը։ Ես հուսամ, որ այսպես արդեն ուրվագծվում են որոշակի ստրատեգիաներ, վեթինգ կլինի, անցումային արտադրություն կլինի, թե որևէ այլ բան, որոնք համակարգ աստիճանաբար կմաղեն օտարազդեցություններից։ Գիտեմ, որ process ցավագին է, չեմ
Չեմ ուզում շատ պահանջկոտ լինել, որովհետև ես էլ լինեմ իրենց փոխարեն միգուցե այդպես կտրուկ շարժումների չդիմեմ, բայց համենայն դեպս այն որ արդեն իսկ կան կայացված քաղաքական որոշումներ վեթինգի անցումային արտադրության միգուցե հուսամ նաև լուստրացիայի մասով այդ խնդիրը լուծելու են։ Շատ լավ, սա որպես ինֆորմացիա փոխանցեմ, Արցախի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանն է ազատվել իր պաշտոնից Բակո Սահակյանի հրամանագրով եւ վերջերս բնականաբար այսպես բոլորը նկատում են, շեշտում են, որ Արցախի ու Հայաստանի իշխանությունների միջև կային որոշակի հակասություններ կամ կա որոշակի լարվածություն, դա նաև կարծես Նիկոլ Փաշինյանը իր ճեպազրույցով փաստեց, երբ դավադիրների մասին հայտարարության հաջորդ օրը նա լրագրողների հետ զրույցում մասնավորապես բացելով ճակերտները թե ինչ դավադրություն է, ովքեր են դավադիրները, խոսեց հիմնականում Բակո Սահակյանի մասին, իդ կամ Արցախի ռազմաքաղաքական, վերնախավի մասին խոսեց։ Հիմա այս հայտարարությունները նաև համադրելով ու տեսնելով հրապարակային այն լարվածությունը, որ կա երկու վերնախավերի տարբեր ներկայացուցիչների միջև, կարող ենք նշել, որ դավադրության սլաքները Փաշինյանը ուղղել է դեպի Արցախ։ Գիտեք, Հայաստանի ու Արցախի իշխանությունների միջև լարված հարաբերությունների մասին խոսվել է դեռևս առաջին նախագահության տարիների, երբ որ Պետրոսյանը նախագահ էր, ուներ լարված հարաբերություններ Արցախի իշխանությունների հետ, այդ հարցը ինչ-որ ձևով փորձեցին կարգավորել, Արցախի նախագահը եկավ նշանակվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ, հետո ընտրվեց նախագահ, ասենք միշտ չի, որ Հայաստանի եւ Արցախի ղեկավարությունների մոտեցումը նույնն է եղել։ Միշտ չի որ այդպես է եղել, միշտ էլ չի որ հակասել է իհարկե, բայց միշտ եղել են տարբերություններ տարիներում նման այդ գիտեք այստեղ խնդիրը ինչի ակնառու, որովհետև հանրորեն է դա արվում։ Ենթադրենք Փաշինյանի եւ Բելարուսի նախագահի սուր բանավեճի այս ամբողջ թեման ինչից էր, ես վստահ եմ, որ փակ հանդիպումների ժամանակ նաև Սերժ Սարգսյանն խնդիր ունեցել Բելարուսի նախագահի, բայց դրա մասին ուղղակի չի հանրայնացվել։ Իսկ այս դեպքում հանրայնացվել է եւ ավելի թափանցիկ է գործընթացը եղել հանրության համար, ավելի շատ է այս ամեն ինչը տեսնվել եւ ընդունվել եւ ընկալվել։ Այնպես որ բոլորը հասկանում են ինչ է մեզ համար Արցախը, ընդհանրապես հայության համար ինչ է Արցախը եւ այստեղ որևէ խնդիր ինչքան էլ հակասություններ լինեն, կարևորի շուրջ մշտապես համախմբվելու են։ Եվ շատ կարճ մեր ժամանակը սպառնում մի քանի բառով այս հակասությունները կամ այս հրապարակային փոխհրաձգությունները ինչպես կարող են անդրադառնալ առհասարակ նաև արտաքին գործընթացների, մասնավորապես բանակցային process-ի վրա, Արցախի սուբյեկտայնության բարձրացման։ Կարող են նաև շատ լավ անդրադառնալ, որովհետև բանակցային սեղանի շուրջ միշտ կարաս օգտվես, ասես գիտես, այնտեղ համաձայն չեն սրա, այս թեման չեմ կարող առաջ բրտել։ Ընդհանուր առմամբ ճիշտ ասած ինձ մեծ ցավ պատճառեց, որովհետև ես գոնե Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում գոնե այն մարդկանցից էի, ով նույնիսկ այնտեղ շատ գործընկերների ասում էր, որ այն ինչ մենք մեզ թույլ տվեցինք Հայաստանում, միգուցե շատ ավելի ռիսկա շատ կլինի Արցախում։ Շատերը մեզանից նեղացան, շատերը քննադատեցին, թե ինչու ձեզ կարելի էր, դա մեզ չի կարելի, բայց ես մտածում էի, որ Արցախում զարգացումները շատ ավելի էվոլյուցիոն ձևով կզարգանան։ Ինձ մեծ ցավ պատճառեց այս վերջին փոխհրաձգությունը, որտեղ հանուն արդարության, իհարկե արտաքուստ ես կարող եմ ընդունելի համարել, որ հրապարակային բանավեճ էր, բայց չեմ կարող չհամաձայնել Նիկոլ Փաշինյանի տարակուսանքի հետ։ Ի վերջո, շատ հստակ մի բան ասվել, 2-3 կետ։ Ասվել է, որ այս անգամ ի տարբերություն Հայաստանի նախկին իշխանությունների, եւ դա ես ոչ թե ուզում եմ դրականորեն իրենց առանձնացնել նախկին իշխանություններից, այլ ի վերջո ցանկացած իշխանություն նախկինների փորձից դասեր է քաղում։ Եվ եթե նախկին իշխանությունների օրոք մենք մի փոքր այսպես բանակցային սխալ թույլ տվեցինք ու կանխավ մենք հայտարարեցինք որպես հաղթող կողմ պատերազմում, որ մենք պատրաստ ենք սրա դիմաց տալ սա, այժմ Նիկոլ Փաշինյանը ասում է ես առաջինը չեմ ասելու, ես ինչ եմ պատրաստ տալ։ Առաջինը պիտի ասի պատվող կողմը, ոչ Ադրբեջանը։ Այն որ ասում է Ադրբեջան, սա շատ հետաքրքիր բան է, որը դասա, շատ դառը դասա նախկինից, որովհետև նախկինում մենք տեսանք ինչ եղավ, փաթեթից առանձնացրեցին տարածքների խնդիրը, ադրբեջան-ռուսական որոշակի պայմանավորվածություններ, խաղաղապահներ, ռուս-բելարուսական խաղաղապահներ, ինչպես Բելարուսի նախագահ խաղաղապահների հարցը Ռուսաստանն էր հետաքրքրում։
Ադրբեջանը հետաքրքրում էր իր տարածքների այսպես կոչված դեօկուպացիայի հարցը։ Արդյունքում ստացեց, որ երկու կողմ ինչ որ բան են ստանում, Հայաստանը զիջում է տարածքներ ստանալով ինչ որ կասկածելի միջանկյալ ստատուս Արցախի համար։ Հիմա Նիկոլ Փաշինյանը շատ խելոք դաս է քաղել։ Նա ասում է, ես առաջինը որպես հաղթող կողմ չեմ ասելու, որն է իմ փոխզիջումը, այլ երբ որ պարտվող կողմը կասի, ու երկրորդ բանն էլ ասում է, ես չեմ բանակցելու, այդ կոպիտ ասած այդ հողերի տերը, առաջին տերը, չի ասում Հայաստանը չի, բայց առաջին տերը կոնկրետ բանակցորդը դա Արցախի իշխանությունն է։ Հիմա վերադառնալով այդ բանին, գիտեք, շատ ցավալի է, եւ որ ասենք ի տարբեր եւ որ նախկին իշխանությունները կոնկրետ ասում էին, այս ինչի դիմաց, այս ինչի կտամ, հիմա Նիկոլ Փաշինյանը նման բան չի ասում, բայց հանկարծ ասենք Արցախում իսկապես արվում են հայտարարություններ, ինչ որ մտահոգություններ։ Սա շատ վեյնաշանի մտահոգիչ է եւ ես խորապես հասկանում եմ Նիկոլ Փաշինյանի այդ զարմանքը, զայրույթը, որ ասում են մենք փակ դռների հետևում խոսել ենք, ես ձեզ ներկայացրել եմ, ես ինչ եմ անում։ Ինչու է դրանից հետո այսպիսի հայտարարություններ արվում։ Ընդհանուր առմամբ վերջին մի բանը։ Ես համաձայն եմ պարոն Սարգսյանի հետ, որ ընդհանուր այնպես չի էլի, մենք անգամ ընտանիքներում բոլորիս հետ համաձայն չենք լինում ամեն ինչում եւ դա ողբերգություն չէ։ Մենք կարող ենք ունենալ որոշակի տարաձայնություններ, բայց շատ վտանգավոր կլինի, եթե այսպիսի անազնվություն ընկած լինի, որ դու տեղյակ ես թե ինչ է արվում, դու դժգոհում ես, որ քեզ բանակցային գործընթացում չեն ներգրավել, որ դա դժգոհում ես եւ նախկինում եւ այժմ, եւ քեզ ասում են, որ քո համար այս ամբողջ խնդիրները, խնդիրները դրվում են, որ դու գաս սեղանի շուրջ ներկայացնես, ես չեմ խոսելու քո փոխարեն, դա չի նշանակում, որ ես քեզ մենակ եմ թողնելու բանակցային գործընթացում, որտեղ ինքը ասում է հայությունն էլ պիտի համաձայնի լուծմանը, հա, հասկանում եք, ոչ միայն Հայաստանի, այլ նաև ամբողջ հայության մասին է խոսում։ Այսինքն եւ մենակ չի թողնում, եւ քեզ սուբյեկտ է դարձնում։ Ես դրանից հետո անկեղծ ասած իսկապես մտահոգված եմ, եւ եթե դա եթե Բակո Սահակյանի Արցախի հանրապետության նախագահի շրջակայքում կան իսկապես մարդիկ, որոնք այսպես ասած կամ չեն հասկանում կամ չեն ուզում, որ այդ զարգացումները գնան, կներեք, նրանք իսկապես պիտի հեռանան։ Իհարկե, որովհետև քաղաքական թիմ է եւ եթե ուզում են իսկապես, եթե Արցախի խնդիրը բոլորի համար ամեն ինչից վեր է, ուրեմն այդ պաշտոններին պիտի հրաժեշտ տալ առանց այդ քաղցրության եւ կարոտախտի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Տաղավարում են քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը եւ միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետեւել առաջին լրատվականի եթերում։